Բարի երեկո, ազատության հյուրն է արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը, շնորհակալություն։ Բամբադասյան պատգամավորների սեղանին է սահմանադրական դատարանի անդամներին հրաժարականի դեպքում վաղաժամ թոշակ տրամադրելու իշխանությունների նախագիծը եւ արդեն նշվել է, որ սա քայլերից մեկն է հանգուցալուծելու սահմանադրական դատարանում ճգնաժամը։ Մինչեւ բուն նախագծին գալը նախ այդ ճգնաժամը ինչպես է արտահայտվում։ Շնորհակալություն նախարարելու համար։ Ճգնաժամը սահմանադրական դատարանում արտահայտվել ընդհանրապես ցանկացած ճգնաժամ ցանկացած մարմնում կարող է արտահայտվել, եթե որոշակի առումով խաթարված է ձևավորման պատշաճ ընթացակարգը կամ գործունեության հետ կապված ռիսկեր կան։ Հիմա եթե ձևավորմանը բազմիցս քննարկել ենք, թե սահմանադրական դատարանի նախագահը ինչ քայլերի հաջորդականությամբ է ընտրվել այդ պաշտոնում ազգային ժողովի կողմից, հանրապետական մեծամասնության կողմից, նախկին կուսակցության կողմից, այդ առումով բազմիցս խոսել ենք, հանրության ուշադրությանը հրավիրել ենք, այդ հանգամանքի վրա։ Գործնալության մասով առնվազն անարդար է, որ այո, առնվազն այդ քայլերի հաջորդականությունը բազմաթիվ հարցեր է առաջացնում, օրինակ ինչու պետք է սահմանադրական դատարանի նախկին նախագահը, որը ու նմանատիպ դեպքերում բոլոր դատավորները ամբողջ իրենց կյանքը սպասում են այն օրվան, երբ որ տարիքը լրանալու հիմքով պետք է գնան թոշակի, բայց հանկարծակի չէ, ասում են 22 օր առաջ պետք է թոշակի գնալ, եւ օրինակ դատական օրենսգի սահմանադրական օրենքում ակնհայտ է, որ մի քանի հոդված գրվել է այդ անցումը կատարելու համար, օրինակ սահմանադրական դատարանի դատավորի ստաժը հաշվի առնելու կարգավորումներ միանգամից հրատապ դատական օրենսգրքում մտել է, ընդունվել է, այսինքն այս ամեն ինչը սահմանադրական արժեքներ կրող երկրում անընդունելի պետք է համարվի։ Այսինքն հստակ է միտումը Հրաշ Թովմասյանի երկար պաշտոնավարումն ապահովելու համար է արված։ Այո, եթե գլոբալ ենք խոսում դատական համակարգում ճգնաժամը, ապա բոլոր դատական ազյանների ձևավորման առումով խնդիրներ ենք տեսնում, նախկինում կոռումպացված համակարգում, թե միջազգային փորձագիտական շրջանակների գնահատականներով, թե ներքին քաղաքասարակության գնահատականներով, ինչպես է ձևավորվել դատական համակարգը, կաշարքով դատավորի պաշտոններում նշանակումներով, ծանոթ բարեկամ շրջանակով նշանակումներով, դա բնականաբար դա որոշակի առումով ճգնաժամ է առաջացնում, որը նոր կառավարությունը պարտավոր է լուծման ուղիներ գտնել։ Դրա շրջանակում բարևարկության ստուգման մեխանիզմներ են, որոնք մենք արդեն նախագիծ ունենք ու շտով կառավարության նիստով հաստատվել է, կուղարկենք ազգային ժողով, սահմանադրական բարեփոխումներ առաջիկայում կա, այսինքն սա բամբադասյան չտան ճգնաժամի մասով դատանից բարձր դատանից ամենթատ հակադարձում են, որ այնուամենայնիվ մենք անարգել գործում ենք, կայացնում ենք որոշումներ, միայն Վահե Գրիգորյանն է, որ չի մասնակցում նիստերին, եւ երկրորդն էլ մեկ տարի է նաեւ այս իշխանությունն է ճանաչել այդ դատանի լեգիտիմությունը, դիմումներ է ուղարկվել եւ այլն, հիմա հանկարծ ինչպես դարձավ ճգնաժամային։ Ես դրա պատասխանը տվել եմ պետաիրավական հանձնաժողովում քննարկման շրջանակներում, որ այո, ավելի լավ է ունենալ այնպիսի սահմանադրական դատան, ինչպիսին ունենք եւ ճանաչել որոշումները եւ ապահովել դրանց կատարումը, քան առհասարակ չճանաչել սահմանադրական դատարան ինչ-ինչ պատճառներով։ Դա ակնհայտ է, ակնհայտ ճշմարտություն է։ Ինչ վերաբերում է գործունեության կարգին, ես կարծում եմ, որ սահմանադրական դատարանը, եթե գնային ճանապարհով, որով արդեն մեկ գործով առնվազն արել է, ազգային ժողովի լիազորությունը այնպես մեկնաբանել, որ զրկի սահմանությամբ ազգային ժողովին վերապահված լիազորությունից, կարգապահական վարութարուցելու մասին է խոսքը, էական կարգապահական խախտման, սա միայն խորացնելու է ճգնաժամը եւ բերելու է պրոցեսների արագացման, այսինքն եթե բոլորի համար ակնհայտ չի, այնտեղ այնպիսի որոշում է, այնպիսի սահմանադրական դատարանի որոշումները սովորաբար չպետք է քննարկվեն, եւ բոլոր դեպքերում դա պետք է ընդունել իգիտություն եւ կատարել, բայց լինում են դեպքեր, երբ որ չմեկնաբանել ուղղակի անհնար է։ Նկատի ունեմ Քոչյանի գործով հայտնի որոշումը, նկատի ունեմ ազգային ժողովի կողմից էական քարքապահական խախտման հիմքով դիմումի ներկայացումը, որի բարույթ չընդունելիս այնպիսի մեկնաբանություն է տվել սահմանադրական դատարանը, որը զրկում է ազգային ժողովին պատշաճ իրականացնել իր այդ լիազորությունը, ահա նման մեկնաբանություն է տվել։ Շատ լավ, հիմա բուն նախագծի մասին հակափաստարկ առաջին, որ դուք ձախողել եք սահմանադրական դատարանի կազմի բարեփոխումը եւ ահա հիմա անցանկալի անձանցից ուզում եք արժանտվել մեր հարկատուներից հաշվին։ Մենք բազմիցս նշել ենք, որ
սահմանադրական դատարանի շուրջ առաջացած ճգնաժամը պետք է լուծվի իրավունքի գերակայության սկզբունքներին համապատասխան, այսինքն ուղղակի լուծել սահմանադրական դատարանի խնդիրը ոչ օրինական կամ ոչ իրավական ճանապարհով անընդունելի է գործող կառավարության համար, ինչպես ցանկացած ոլորտում նմանատիպ հարցերի լուծումը։ Ինչ վերաբերում է հարկատուների հաշվին ու նմանատիպ շահարկումներին, իսկ կրկին նույն հարցն եմ տալիս, իսկ մեր հարկատունները որքան են պատրաստ վճարել աշխատավարձ տարբեր պետական համակարգերում, չվստահելով նման համակարգերին, և եթե սա հնարավորություն է մասամբ կամ ամբողջությամբ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված ճգնաժամը լուծելու, իսկ ինչու հարկատուն պետք է դեմ լինի դրան։ Պան նախարար, դուք հավանաբար տեսել եք հարցազրույցներ դատարանի անդամներից, որ ասում են չաշխատելու դիմաց փող չենք վերցնելու, մեզ համար բարոյական չէ եւ այլն։ Ես կարծում եմ, որ իրենք երբ որ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական գործող օրենքը ընդունում են, պետք է նույն փաստարկը ասեին ու ասեին, որ 88-րդ հոդվածի 4-րդ մասը մեզ համար անընդունելի է, գործողի մասն է, ոչ թե մեր առաջարկվողի, այսինքն նախկին իշխանության օրենքընդունվածի, որտեվ այդ 88-րդ հոդվածի 4-րդ մասը արդեն իսկ նախատեսում է վաղ կենսաթոշակի գնալու հնարավորություն, իհարկե ոչ այն պայմաններով, որոնք մենք ենք առաջարկում, այսինքն աշխատավարձին հավասարեցված, այլ սովորական պայմաններով կենսաթոշակին։ Հետեաբար, եթե իրենք այդպեսի ընկալում ունեն, իրենք նույն փաստարկը պետք է բերեին այն ժամանակ, եւ այն ժամանակ ընդվզեին։ Այո, օրինակ այո։ Երևի ես համատեքստում եմ նաեւ այն, որ հարցը բարոյական կողմ ունի, դուք դատարանի անդամներին նվաստացուցիչ պայմաններում եք դնում։ Կրկին ֆիքսենք, որ սա պատվով հեռանալու ինստիտուտ է, այսինքն սրանով մենք որևէ մեկին վիրավորելու, որևէ մեկին փնովելու կանխավարկած չենք դնում, որ այդ մարդիկ հենց այն մարդիկ են, ովքեր հանգեցրել են ճգնաժամի։ Իսկ հողարկված ճնշում, որ լավով չգնաք, վատով կստիպենք։ Եթե նման ճնշում արձանագրվի իշխանության կողմից, դա շատ բացասական հետևանքների կբերի, նման միտում մենք չունենք։ Այս մասով վերջինը, պարոն նախարար, եթե նրանք վատ են աշխատել, չկա նրանց նկատմամբ վստահություն, փոխանակ տակ գնահատական, դա կլինի իրավական, քաղաքական եւ այլն, դուք ներդնում եք խրախուսման մեխանիզմ, հաստատության խրախուսումը, չէ՞։ Մենք ասում ենք, որ ճգնաժամը լուծելու արագ եւ հեշտ ճանապարհը սա է։ Մենք դա ենք արձանագրում, մենք չենք այլևս խորանում ձեր նշված հարցերը, որտեղ դրա մեջ խորանալու այլ գործիքակազմեր կան, որոնք մենք ներկայացրել ենք, օրինակ դատաիրավական ռազմավարության շրջանակներում։ Կլինեն փաստահավաք խմբեր, եթե իրենք կանադառնան, օրինակ, ընտրությունների գործընթացին եւ կֆիքսեն, որ այդ գործընթացում նաեւ սահմանադրական դատարանը որոշակի դերակատարում է ունեցել, այդ փաստահավաք խումբը կարող է դա հրապարակել եւ դա էլ կլինի այն գնահատականը, որը կտրվի որոշակի աշխատանքին կառույցի, ոչ թե անհատների։ Շատ լավ, կան նաև այլ պաշտոնյաներ, որոնց նկատմամբ վստահության, այսպես մեղմ ասած, պակաս կա, ձեզ Էդմոն Մարուկյանը հիշեցնում էր կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Մուկուչյանին, ես էլ ասենք ավելացնեմ, չգիտեմ, առաջին ատյան ընդհանուր իրավասության դատանի դատավորների, որոնք 2008-ի մարտյան իրադարձությունների հետ կապված վճիռներ են կայացրել, եւ գիտեք, հիմա դրանք Եվրոդատանը մեկմիսի հետևից ճանաչում է ապօրինի։ Այս մարդկանց էլ առաջարկեք վաղաժամ թոշակ։ Նախ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը ճանաչում է կոնվենցիոն խախտումներ, որոնք կարող են կապված լինել դատավորի արարքի հետ, կարող են այդքան էլ ուղղակիորեն կապված չլինել։ Ինչ վերաբերում է անվստահության մթնոլորտին, ապա բնականաբար հարցի պատասխանը շատ պարզ է, տարբեր գործիքակազմներ կան, տարբեր ոլորտների համար։ Հաշվի առնելով սահմանադրական դատարանի թվակազմը, այնտեղ վաղ կենսաթոշակը հնարավոր է, հաշվի առնելով մյուս դատարանների թվակազմը, այնտեղ վաղ կենսաթոշակը հնարավոր չէ այս փուլում։ Բացի դա, սահմանադրական արդարադատությունը մի բան է եւ մի կարեւորություն ունի պետության համար, ձեր նշված ոլորտները անկարևոր չեն բնականաբար, մեղմ ասած անկարևոր չեն, բայց չի կարելի համատել սահմանադրական արդարադատության իրականացման համար, բայց ամեն ինչի համար մենք համալիր մոտեցում ունենք, մենք ունենք ռազմավարություններ, որտեղ նշված է մեր կառավարության հիմնական ուղղությունները հակակոռուպցիոն եւ դատաիրավական ոլորտներում, եւ այդ բոլոր հարցերը անվստահությունը ցրելու համար համապատասխան գործիքակազմները ներկայացված են այդ ռազմավարություններում։ Պան Պանդասյան, իսկ ինչու ժամանակին չգնացիք Վահե Գրիգորյանի առաջարկոց ճանապարհով եւ առաջադրումների միջոցով դատավոր անդամ հետ ընդջուկը լուծեիք, փոխարինեիք, որովհետեւ եթե առնվազն
որևէ մեկնաբանություն հարցեր են առաջացնում կամ մենք վստահ չենք, որ այդ մեկնաբանությունը ճիշտ իրավականություն է, ապա չենք կարող առաջնորդվել դրանից։ Սա կարող է առաջացնել խնդիրներ, եթե օրինակ կառավարությունն առաջադրեր տեխնացուխորդ անել ընտրել։ Այսպես պատասխանեմ ձեր հարցին, ինձ համար ընդունելի է անդամ դատավոր բովանդակային խնդիրը։ Իսկ բովանդակային խնդիրը ինձ համար կայանում է նրանում, որ անցումը հին սահմանադրական դատարանի մոդելից նոր սահմանադրական դատարանի մոդել պետք է այլ եղանակով կատարվեր, այսինքն այն մոդելը, որը մենք կյանքի ենք կոչում, հնարավոր չէր, եթե բոլոր այսպես ճակերտների մեջ հին դատավորները ուղղակի ավտոմատ փոխանցվեին էլի ճակերտների մեջ նոր մոդելի սահմանադրական դատարան, կամ պետք է ենթացակարգ լիներ նրանց մասնագիտական այլ հատկանիշները ստուգելու առումով նոր փոխադրելու, կամ սահմանադրական դատարանի նոր մոդելի շրջանակներում նրանք պետք է վերա առաջադրվեին, կամ նմանատիպ ինչ-որ մեխանիզմով անդամ դատարան եւ այդ կլիներ ընդունելի, բայց ընդհանեն ուղղակի անդամ դատավոր, հա, տերմինաբանական բանավեճը ընդունելի չի։ Շատ լավ, ազգային անվտանգության, ծառայության և ոստիկանության պետերի պաշտոնները քաղաքական դարձնելուն խորհրդանական մեծամասնությունը նախ կողմ է քվեարկում առաջին ընթերցմամբ, հետո ասում է չէ, դեմ ենք, ինչ փոխվեց։ Երկար քննարկվել է տարբեր մակարդակներում ազգային ժողովի մեր գործընկերների հետ, պետաիրավական հանձնաժողովի նիստերում, նիստերից դուրս, ես անձամբ մասնակցել եմ որոշ քննարկումների, խնդիրը հետևյալն է, երկու հնարավոր լուծման դեպքում երկու խնդիր է առաջանում։ Խնդիր առաջին, եթե մենք ասում ենք, որ այս պահից սկսած ոստիկանապետի և տեղակալների պաշտոնները այլևս չեն կարգավորվելու ոստիկանության ծառայության մասին օրենքով և բացառապես լինելու են վարչական պաշտոններ, նշանակում է մենք արդյունագրում ենք, որ գործող ոստիկանապետը, տեղակալները, ԱԱՑ տնօրենը, տեղակալները այլևս չեն կրելու զինվորական կոչում, ինչը նման համակարգերի աշխատակիցների համար չափազանց կարևոր է և դրա զրկումը կարող է բերել մոտիվացիայի նվազման։ Երկրորդ տարբերակը նաև, որ այն անձինք, ովքեր համակարգից դուրս առաջին անգամ կնշանակվեն, իրենք պետք է արդեն ստանային զինվորական կոչում, որտեղ դուալ կարգավիճակ չէին կարող ունենալ, չէին կարող ունենալ անձինք, ովքեր ունեն կոչում, անձինք, ովքեր չունեն կոչում, բայց նույն պաշտոնն են զբաղեցնում։ Հետեաբար ուղղակի համակարգից դուրս մարդուն նշանակել է իհարկե օգտակար է այդ համակարգի համար, բայց նրան հենց նշանակման ուժով տալ որևէ գնդապետի կոչում կրկին անընդունելի է և արդար չէ այն անձանց նկատմամբ, ովքեր ամբողջ կյանքը անցկացրել են այդ համակարգում։ Դրա համար մենք արձանագրեցինք, որ այս փուլում այն խնդիրը, որ մենք կիսում ենք պարոն Մարուկյանի հետ, Լուսավոր Հայաստան կուսակցության հետ, խմբակցության հետ, որ անպայման անհրաժեշտ է նաև որոշակի համակարգից դուրս նշանակումներ կատարել այդ համակարգերը առաջացնելու համար, այս փուլում հնարավոր չէ լուծել և մենք կմտածենք լուծման ուղիների մասին հետագայում, հետագա բարեփոխումների շրջանակներ։ Այս մոտ ապագայում դա կլինի, թե առայժմ այս թեման փակ է։ Ես կարծում եմ այո։ Ես նկատի ունեմ շուտով համակարգից արդեն կլինեն նշանակումներ պաշտոնակատարների փոխարեն, որտեղ օրենքը չփոխվեց, թե այնուամենայնիվ ևս մեկ փորձ կլինի։ Դա բացարձակ իմ տիրույթում չի, չեմ կարող պատասխանել։ Իսկ դուք ստացել եք այդ կառույցներից նման ինչ-որ ուղերձներ, որ կընդվզենք դիմադրություն ցույց կտանք, օրինակ Վլադիմիր Վարդանյաններ նման ակնարկներ անում, որ դա դուրս չի գա։ Ես ճիշտ ասած պարոն Վարդանյանի ասածը ենթադրում եմ, որ նույնն է ասել ինչ-որ ես, որ բնականաբար տվյալ անձանց դուրս չի գա, եթե ինչ-որ մեկը նոր նշանակվի և նույն կոչումը ունենա, ինչ իրենք տարիների ծառայությունից հետո, բայց օրինակ քննարկումների ժամանակ առնվազն ոստիկանությունը կողմ է արտահայտվել փոփոխությանը, կամ քննարկումների ժամանակ ազգային անվտանգության ծառայության կողմից այդպիսի ինչ-որ անհամաձայնություն չի եղել, ագրեսիվ անհամաձայնություն կամ կտրուկ անհամաձայնություն չի եղել, եղել են մտահոգություններ, քննարկվել, այսինքն նորմալ պրոցես։ Բայց մտահոգություններ եղել են։ Մտահոգություններ, այո, եղել են։ Երկրորդ տարի սկզբին հայտնի է սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը ստեղծվելու, նախ դուք ընդգրկվելու եք այդ կառույցում։ Հավանաբար ամենայն հավանականությամբ ոչ։ Ինչո՞ւ։ Այնտեղ պետք է լինի քաղաքական ներկայացվածություն որոշակի առումով, ենթադրաբար ազգային ժողովի խմբակցությունից, բայց հնարավորինս լայն պետք է պահել անկախ մասնագետների դերակատարումը այդ հանձնաժողովում, որպեսզի հնարավոր լինի զուգորդել համ քաղաքական որոշում կայացնողների մասնակցությունը, բայց այդ մասնակցությունը չլինի վճռորոշ, որպեսզի չբողբխի քաղաքական շահերից։ Ավելի շատ մասնագետների, այսինքն։ Պարոն նախար, ինչու առաջացավ սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտ։ Սահմանադրական բարեփոխումներով մի շարք խնդիրներ կան լուծելու, այդ թվում դատական համակարգին առնչվող
ինչպիսի կառուցվածքինք մենք ապագայում տեսնում դատական համակարգի կամ բարձրագույն դատականացիաներում հստուգման ինչ մեխանիզմներ պետք է ներդրվեն անցումը կազմակերպելու համար, բացի դա մի շարք սահմանադրության տեքստում կան ներքին հակասություններ, կան չկարգավորված հարցեր և շատ կարևոր է, որպեսզի սահմանադրական փոփոխությունների նոր տեքստը ի վերջո մեկ անգամ հավանության արժանանա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, որպեսզի այդ տեքստի նկատմամբ այդ քաղաքացիների կողմից վստահություն լինի, քվե լինի։ Այս համանդրական դատանի ճգնաժամի համատեքստում առաջարկներ էին հնչում մեկ գերագույն մարմնի ստեղծել դատական, միացնելով վճռապետ և համանդիր ատյամները։ Ես չեմ կարծում, որ դա այս փուլում լավ լուծում է, առնվազն նման լուծման գնալուց առաջ պետք է մայրցամաքային իրավունքի երկրների փորձ ուսումնասիրել ու տեսնել կա երկիր օրինակ, որ այդ ճանապարհով է գնացել, ինչ է շահել, ինչ է կորցրել, այսինքն նման քայլերի գնալուց պետք է հաշվի առնել շատ ավելի լայն շրջանակի հազիվ, եթե ինչ-որ մեկին թվում է, որ մենք օրինակ համանդրական դատանի հարցը ամեն գնով պետք է լուծենք, այլ որ մեր ոչ թե մեր նպատակն է բարևարկության ստուգման մեխանիզմներով ապահովել նմանատիպ մարմինների նկատմամբ վստահությունը, մենք պատրաստ ենք ամեն ինչ ուղղակի փոխել, հարմարացնել այդ նպատակին հասնելու համար, ոչ նման խնդիր դրված չէ։ Խորհրդանական ընդդիմությունը ակնկալում է, որ դուք նաև այս իշխանության բնորոշած սուպեր վարչապետական ինստիտուտը կփոխեք համանդրական բարեփոխումներով, այսինքն դա նշանակում է վարչապետի լիազորությունների նվազեցում։ Կրկին խումբը կորոշի ինչ բարեփոխումներ է իրականացնում, սուպեր վարչապետությանը բնորոշ, եթե ինստիտուտներ կան, բնականաբար դրանք պետք է փոխվեն։ Առնվազն մի քանի արդեն հարցում նկատում ենք, որ նախորդ իշխանությունները համանրական բարեփոխումներ իրականացնելիս հետապնդել են անձնական նպատակներ, բնականաբար մեր իշխանության պարագայում դա բացառվում է։ Այսինքն հակված է իշխանությունը այդ ինչպես ասվում էր Սերժ Սարգսյանի համար կարած կոստյումը փոխելու, ձևերաձևելու։ Պետք է հասկանալ կոնկրետ որ կետերն ենք, որտեղ մենք եւ քաղաքական ընդդիմությունը ունի համատեղ, հա, դիրքորոշում, որ հենց դրանք են ինստիտուտներն են, որոնք ձեր ասած տերմինաբանությամբ ձևավորում են սուպեր վարչապետությունը։ Դրանք իմ ասածը չեն, ձեր ասածն են ձեր իշխանության։ Ավելի ժողովրդավարական։ Պանախար, անցումային արդարադատության մասին բարձր մակարդակով հայտարարվեց 6-5 ապուրենի հարստացածներին կանչել պատասխանատվության և այլն, երևում է դրա սկիզբը։ Հարցեր թե հաստատում եք, հարց եմ տալիս, չէ, դրա սկիզբը երևում է, հաստատ չեմ հաստատում, դրա սկիզբը երևում է, որովհետև դատական օրենսգրքի մեծ փաթեթը արդեն նշեցի, որտեղ գույքային դրության ստուգման մեխանիզմներ են նախատեսված դատավորների համար, դրա հիման վրա կարգապահական վարույթներ հարուցելու և բարձրագույն դատական խորհրդի կողմից դրանց քննության մասով կարգավորումներ կան կոնկրետ, այնպես որ կարող ենք արձանագրել, որ արդեն մեծ աշխատանք արվել է, Վենետիկի հանձնաժողով է ուղարկվել, ստացել ենք իրենց իրավական կարծիքը, հանրային քննարկումների մեծ փուլ է անցել, այսինքն այդ մասով աշխատանքները սկսված են, մյուս մասով կրկին 20 թվականի փետրվարից նախատեսվում է սկիզբը փաստահավաք խմբերի ձևավորման և առանձին ուղղություններով վերջիններիս աշխատանքի և ինչպես բազմիցս շեշտել ենք, անցումային արդարադատությունը ոչ թե բաժիչ գործիքականց պետք է պարունակի, այլ ճշմարտությունը վերհանելու և դրա հիման վրա եզրահանգումներ անելու, դժողների իրավունքների պաշտպանության, դրամական փոխհատուցումներ տալու, պետության անունից ներողություն խնդրելու որոշակի խախտված իրավունքների, այսինքն այդ գործիքակազմը դրած դրա հիմքում։ Մասնապես հարստացման մասին, եթե մի փոքր կոշտ ձևակերպենք, պետությունը ասելու է կամ ապացուցում ես քեզ որտեղից այդ փողը, մեկնաբացատրում ես այս հարստությունը որտեղից լինելով պաշտոնյա կամ վերադարձնում ես։ Նախ ապօրինի ձագ ունեցող գույքի բռնագանձումը մենք անցումային արդարադատության տարի չենք դիտում, որտեղ դա մի գործիքակազմ է, որը Հայաստանի իրավական համակարգում մեր տեսլականով պետք է մնա մշտապես։ Այնա չի կարող լինել ապօրինի հարստացող, անհիմն հարստացող և նրա վայելի, այսպես ասած, հանրությունից և պետությունից գողացած։ Այո, դա բոլոր փուլերին պետք է վերաբերի և մշտապես մնա։ Ինչ վերաբերում է ձեր ասած, հա, եզրույթին, այսպես է, եթե պետությունը հիմնավորում է, որ անձի օրինական եկամուտներով չեն հիմնավորվում վերջինիս փաստացի ունեցած գույքը, ապա այդ գույքը ենթակա է բռնագանձման, եթե պատասխանողը տվյալ պաշտոնատար անձը կլինի կամ այլ անձ,
չի հիմնավորում հակառակ, այսինքն չի ներկայացնում բավարար ապացույցներ իր գույքի ծագման օրինականության մասին։ Ընկերոջիցս թուղթ եմ բերում, որ նվեր է։ Այդ բոլոր հնարավորությունները օրենքում բնականաբար նախատեսված է, թե ինչպիսի ապահովման պարտականություն որ կողմը ունի նման փաստաթուղթ ներկայացնելուց, ինչպես պետք է գնահատել, դա արդեն ընթացակարգ է, որի շրջանակներում բազմաթիվ իրավիճակներ պետք է լինեն, և իրավակ իրարողը պետք է ունենա հնարավորություն այդ ապացույցները գնահատելու և դրա հիման վրա եզրահանգման գալու։ Շատ լավ, և Ստամբուլյան կոնվենցիայի մասին երբ է այն գալու խորհրդան, պարոն նախար, ավերացման համար։ Ստույգ ժամկետներ չեմ կարող նշել, մենք հիմա վերջնականացնում ենք թարգմանված փաստաթղթերը եւ այլն, հավանաբար նորից կներկայացնենք կառավարություն, որտեղ Վենետիկի հանձնաժողով ուղարկելիս հետ էինք վերսեփաթեթը, կրկին կլինեն ներքին քննարկումներ, դեռ դրա արդյունքում որոշում կկայացվի։ Հնարավոր է ի վերջո հրաժարվել Հայաստանը դրա վավերացումից, հաշվի առնելով, որ որոշ շրջանակներ ինչ-ինչ մութ բաներ են տեսնում դրա տակ, ընտանեկան արժեքների բխծում, նույնասեռականների ամուսնություն եւ այլն։ Մենք դեռ համբերատար սպասում ենք, թե ի վերջո նման փաստարկներ բերողները ինչ հիմնավորում են ներկայացնել իրենց փաստարկներին, աբսուրդային փաստարկներ, որոնք բերվում են երեխաների որդեգրում միասեռականների կողմից, նույնասեռ ամուսնությունների օրինականացում, բոլոր հնարավոր և անհնարին ինչ-որ կոնվենցիաներ, կարգավորումներ են վկայակոչում, նույն իրենց հղումներով սովորական ցանկացած քաղաքացի բացի տեսնում է հակառակնագրած այդ տեքստում, հա, ու նման կերպ շարունակելու դեպքում ես ամեն դեպքում նաև սպասում եմ, թե այդ մասնագետները ինչպես են ի վերջո նայելու հանրության իրենց ուսանողների օրինակ աչքերի մեջ, ինչպես են բացատրելու իրենք ինչի մասին էին խոսում այսքան ժամանակ։ Մենք համբերատար կսպասենք այդ պահը կլինի, հանրությունը իր գնահատականը կկարողանա տալ այդ բոլոր առարկները։ Երևի այդ պահի փոխարեն հակառակը լինի, ձեզ ցույց կտան հավաքված ստորագրություններ փաստաթղթի դեմ։ Այո, հավաքված ստորագրություններ, որտեղ անցորդ քաղաքացիներին ասում են, դուք դեմ եք, որ երեխաներին որդեգրեն միասեռականները, ասում են իհարկե դեմ եմ, հա, տալիս են թուղթը, ստորագրում է անձը, և անձը, դրա համար եմ ասում, որ այդ անձին, ովքեր ամեն ինչը կազմակերպել են, կամ կազմակերպիչների կողմից ներգրավել են նաև իրավական փաստարկներ են բերում, այդ մարդիկ ես կսպասեմ այն օրվան, որ պետք է նայեն ու բացատրություն տան այդ նույն հանրությանը, ում իրենք խաբել են, այդ ստորագրահավաքները հավաքել են, կնայեն իրենց աչքերի մեջ ու կբացատրեն, թե ինչի մասին էին նրանք խոսում։ Ինչ կլինի, եթե չվավերացնի Հայաստանը այս փաստը։ Ոչինչ չի լինի, դա մեր սուվերեն իրավունքն է, ես որևէ պատճառ չեմ տեսնում, դա չանը, դա չվավերացնելու համար։ Իսկ ինչ կլինի, եթե վավերացնենք, եթե կում վերաձևակերպեմ հարցը։ Շատ լավ, կլինի հետևյալը, մենք կունենանք նախ արտահայտված պետության կամք, որ ներկենցաղային, հա, ընտանեկան բռնությունը չօգտագործեն, որտեղ անթակ տարընկալումների տեղիք է, ներկենցաղային բռնությունը, ընտանեկան բռնությունը Հայաստանում անհանդուրժելի երևույթ է, պետությունը այդ առումով միանում է այն միջազգային փաստաթղթին, որը ԵԽ երկրներում առնվազն ընդունված է նմանատիպ հարցերը կարգավորելու, կունենանք պատշաճ համագործակցության վարույթներ ԵԽ այլ անդամ պետությունների հետ կամ այլ պետությունների հետ, ովքեր ևս վավերացրել են կոնվենցիան, որը կնպաստի նաև մեր քաղաքացիների օրինակ շահերի իրավունքների պաշտպանությունը նաև արտասահմանում իրականացնելու ավելի արդյունավետ միջոցներով, քան մենք ունենք, և բազմաթիվ այլ կարգավորումներ կմտնեն մեր իրավական համակարգ, դրա հիման վրա մենք կկատարելագործենք ներպետական օրենսդրությունը, դրա հիման վրա մենք ավելի լայն գործիքակազմ կկիրառենք, կիրականացնենք վերապատրաստումներ իրավապահ մարմիններում, կունենանք ընտանեկան բռնության գործերի քննության արդյունավետ մեխանիզմներ։ Ես նոր շնորհակալ եմ մեր հավելն ընդունելու համար, հիշեցնենք ազատության հյուրը արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանն էր։